1980-ական թվականներ։ Խորհրդային Միությունը ներկայացված է աֆղանական կոնֆլիկտի մեջ։ Պարտիզանական մարտավարություն կիրառող հակառակորդը անսպասելի հարվածներով խոշոր վնասներ է հասցնում կարմիր բանակի անձնակազմին և հեռանում։ Առաջանում է անհրաժեշտություն, ստեղծելու միջոց, որը ոչ միայն կրակով կաջակցի յուրային հետևակին, այլև կդառնա հակառակորդի անդառնալի կորուստների հիմնապատճառը։ Ռոմբ այս անվանումը ստացավ խորհրդային ղեկավարության ռիսկային եւ աննախադեպ ծրագիրը։ Փորձարկումների փուլում գտնվող երկու գրոհային ինքնաթիռ ինժեներական եւ տեխնիկական անձնակազմի հետ տեղափոխվեց պատերազմի թատերաբեմ։ Հարկավոր էր ապացուցել, որ գրոհայինների նոր սերունդը ոչ միայն անհրաժեշտություն է, այլ գերխնդիր, որի կատարումը կտար առավելություն ցանկացած ցամաքային արժեկատման ժամանակ։ 60,000 թռիչք ընդամենը 32 կորուստ։ Եվ սա հակառակորդի յուրաքանչյուր հակաօդային պաշտպանության միջոցներով սպառազինվածության դեպքում։ Ռոմբ 2 կամ քննություն օպերացիա այս աննախադեպ վիճակագրությունը հաստատեց։ Գրոհային ինքնաթիռը բարձանալով երկինք չի իջնի գետնին, մինչև չկատարի մարտական առաջադրանքը։ Հենց աֆղանական երկնքում թռչելիս Su-25-ները կոնստրուկտորական նոր լուծումների համար ստացան իրենց մականունում՝ թռչող տանկ։ Եվ Su-25-ը ստեղծեց այս ամբողջ թողուբոհի մեջ որպես փոքր, բավականին կոմպակտ, ոչ մեծ նետաձևությամբ, բայց բավականին ամուր թևերով, 10-12 կախոսների հնարավորությամբ թևերի տակ, եւ ամենակարևոր ունիկալ տարբերությունը այն էր, առանձնատկությունը այն էր, այսինքն աթերի, որ նա գրոհի չէր զրահավորված։ Su-25-ի սպառազինությունը ամրացվում է թևերին առկա 10 ամրակներին, որոնցից երկուսը նախատեսված են երկինք-երկինք տեսակի կառավարվող հրթիռների, իսկ մնացած 8-ը տարբեր տեսակի երկինք-երկիր հրթիռների եւ ավիառումբերի համար։ Ինքնաթիռի դիմային հատվածում տեղակայված են ռադիոէլեկտրոնային սարքավորումները, լազերային հեռաչափը եւ 30 մմ-անոց ավիացիոն հրանոթը։ Անվտանգության բարձրացման նպատակով օդաչուի խցիկը ներքևից եւ կողքերից պատված է 10-ից 24 մմ-անոց տիտանյա թիթեղներով։ Վառելիքի տարաներն էլ տեղակայված են ինքնաթիռի մեջտեղի հատվածում։ Ինքնաթիռի ետնամասային հատվածում գտնվում են երկու ռեակտիվ շարժիչները։ Գրոհայինը դիմակայում է 4-ից 6 անգամ ավելի շատ խոցումների, քան իր ժամանակակից որևէ այլ ինքնաթիռ։ Անգամ եղել են դեպքեր, երբ ինքնաթիռը 150 խոցումներով եւ չաշխատող մեկ շարժիչով մարտից հետո վայր աչքի կատարել, վերանորոգվել եւ կրկին օդ բարձացել՝ պաշտպանելու յուրայինների անվտանգությունը։ Ինքնաթիռը եզակի ինքնաթիռներից է, որ ունի բարձր ապահովության ցուցանիշ, բարձր կենսունակության ցուցանիշ, ինչպես նաև ունեցել է թե տեխնիկական ցածր կորուստներ, ինչպես նաև շատ ցածր մարկային կորուստներ։ Բոլոր համակարգերը Su-25 ինքնաթիռի վրա կրկնօրինակված են, այսինքն եթե մեկը ինչ-որ պատճառով չի աշխատում եւ շարքից դուրս է գալի, ապա երկրորդ համակարգը նրան փոխարինում է եւ նրան ապահովում է, որպեսզի լիարժեք իր մարտական գործողությունը կատարի։ Աֆղանստանում սկսած ճանապարհը շարունակվում է առ այսօր, դիկունքում թողնելով տասնյակ հակամարտություններ եւ պատերազմներ, ռազմաօդային հսկան արդիականացվում է, պատրաստվում նոր մարտահրավերների։ Նաթիրը շատ հրաշալի է իրեն դրսևորում թռիչքի ժամանակ, մանավանդ ցածր եւ ցածր բարձրություններում կարելի է կատարել տարբեր մարտական խնդիրներ, իր արդիականությունը չի կորցրել մինչև այսօր։ Ցանկացած Su-25-ի խումբ, էսկադրիլիա, օղակ մեծ հաշվով, ինքը լուրջ միջոց է, լուրջ վտանգ է ներկայացնում, հատկապես հակառակորդի զրահտանկային խմբերի մոտոհետևակային հարձակվող, ասենք, ստորաբաժանումների համար, հատկապես այդ մարտավարական բնակցի այն ամենահեռավոր սահմանում, 50-60 կիլոմետր սահմանում, եւ դա կարելի ասել լուրջ արդյունքներ են ապահովում, կենքը ցույցել, որ իրանք ի վիճակի են նման լուրջ հարձակումները տապալել։ Սուերի լավագույն բնութագիրը տվել է աֆղանական պատերազմի մասնակից մի զինվորական։ Շրջապատման մեջ ճակատամարտի ամենաթեժ պահին հաճախ է ինքնաում երկնքին։ Փորձում աղմուկի մեջ առանձնացնել մոտեցող ինքնաթիռի ձայնը, եւ վերջապես լսում ենք սուերի շարժիչների հրընդյունը, տեսնում գրաշների ստվերները հողի վրա, հասկանում ենք, որ հաղթանակը մերն է լինելու։ Մնացեք խաղաղությամբ։